Ողջույն ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Դարձյալ եթերը Facebook-ով եմ անում, այս անգամ էլ YouTube-ով չեմ անում, պարզապես հիշեցնեմ, որ Facebook-ս բլոկից հետո պետք է ակտիվանամ մի փոքր, դա է պատճառը, բայց այնուամենայնիվ ողջունում եմ թե Facebook-յան ընկերներից, թե YouTube-յան մեր հետևորդներին, բոլորին, շնորհակալություն, որ եթերները դիտում և տարածում եք։ Ուրեմն, այս եթերը, եթե անկեղծ լինենք, երեկ էի դեռ ցանկանում անել, արդեն միացրել էի, որպեսզի եթեր մտնեմ, հիշեցի, որ Եվրատեսիլն է մանկական և ելնելով այդ հանգամանքից եթեր չարեցի, որպեսզի կենտրոնանաք այդ գեղեցիկ տոնի վրա, ժամանցային ծրագիրը, շաբաթ օր, ասեցի, լավ, ոչինչ, հետո կանում։ Մեր համով, հոտով սիրուն տղեն չորրորդ տեղ գրավեց։ Ես չեմ ասի ցավոք սրտի կամ բան, որովհետև ի սկզբանե ես ունեի տպավորություն, որ մեր տղան, տաղանդավոր այդ տղան ու շատ գեղեցիկ երգը չունեն հնարավորություն հաղթելու, որովհետև ոչ թե որովհետև չեն գնահատ և այլն, այլ կան երգեր կամ արվեստի գործեր առհասարակ, որոնք մրցակցությունից դուրս են լինում։ Այսինքն նրանք պիտի լինեն, դա կհիշվի բոլորի մոտ միշտ, որովհետև ինքը սքանչելի աշխատանք է, դա արվեստ է, սենց ասեմ։ Ու նման բաները մրցույթներում միշտ չեն հաղթահարում որոշ բաներ, հա։ Այսինքն նրանք շատ ավելի վեր են դասված գնահատականներ ստանալու բանով և այլն։ Էնպես որ ես այս իմաստով կխնդրեմ, որպեսզի մեր տղան հանկարծ չնեղսրտի կամ բոլոր նրա երկրպագուները նույնպես, ես ինքս նրա երկրպագուն եմ դարձել ու ասեմ, որ մեքենայի մեջ արդեն ունեմ այդ երաժշտությունը վաղուց ու լսում եմ, անգամ դա հենց հատկապես մեծերին է հուզում, երևի թե, քան երեխաներին։ Էնպես որ այս իմաստով ամեն ինչ շատ լավ է ու սպասելի էր, սպասելի էր։ Բայց մյուս կողմից էլ հետաքրքիր էր տեսնել, որ առաջին տեղում ֆրանսուհի երեխան է, ով շատ լավ ելույթ ունեցավ, երկրորդ, երրորդ, չորրորդ տեղերը մեր հայ երեխաներն են, չնայած նրանցից երկուսը այլ երկրներ էին ներկայացնում։ Ես այս մասով շատ չբացվում, որովհետև շատ ավելի կարևոր թեմա, երկու թեմա եմ ուզում անդրադառնանք՝ Սևակի արձանին, ամենատարբեր քննարկումներին ու գնահատականներին և իհարկե նաև Կարմիր մահիկի Հայաստանում հայտնվելը ու այն հիստերիան, որը տիրում էր մեր համացանցային տիրույթում, հա։ Ժողովուրդ, հա, ու այն մի հատ էլ հիբրիդային տարածում տեղի ունեցավ, որ вообще ցնդելու բան էր, ասում եմ, լավ, կարելի է, որ մենք, ողջույն Ռուզաննա ջան, որ մենք դարձյալ կրկնենք նույն սխալները, մենք չենք ցանկանում փոխվել, մենք ոնց անջատված թերթում ենք Facebook, տենց էլ շարունակում ենք թերթել, այսքան բացատրելուց հետո անկեղծ եմ ասում, հեսա հերթով կգամ, կիմանաք ինչի մասին է խոսքը։ Նախ, ինչից սկսենք, արձանից սկսենք, սկսենք Սևակի արձանից։ Ինձ համար տհաճ, տգեղ աշխատանք է դա։ Ամենայն հարգանքով քանդակագործի հանդեպ, ես գիտեմ, որ նա, նու, վաստակավոր ժողովրդական, եթե անգամ չեմ սխալվում, արվեստի գործիչ է, բայց դա չի երաշխավորում, որ նրա բոլոր աշխատանքները հասարակությանը ընկալելի կլինեն։ Ու գիտեք, ես, նաև լինելով որպես արվեստագետ մարդ, կարող եմ ասել, որ սա այն դեպքերից չի, որ այ դա մի հատ այնպիսի արվեստ է, որը ես չեմ հասկանում, դա չգիտեմ։ Չէ, շատ լավ հասկանում ենք, վատն է։ Բայց հետո փորձեցին ինչ-որ ներկայացնել քանդակագործին, ով այնպիսի աշխատանքներ է արել, որ մենք պիտի ուզած չուզած ընդունենք նաև, որ Սևակի արձանը լավն է, էլի։ Չէ, ցավներդ տանեմ, վատն է, վատն է։ Եվ ասեմ, այդ աշխատանքների մեջ ես լավ էր, իմացա նաև, որ նույն քանդակագործն է հենց, բանը, Էրեբունի թանգարանի առաջ, բանի, Մենուայի, հա, Արգիշտի, թե Արգիշտին, հա, թե Մենուան, կներեք, արդեն խառնում։ Այդ արձանի բանը, հեղինակը նույնպես ինքն է, որովհետև ինձ համար այդ արձանը նույնպես բան է, ուսանողական մակարդակի արձան է, եթե ուշադիր նայեք, էլի։ Ու դրա մասին ես բազմիցս եմ ասել։ Ընդհանուր առմամբ թե ինքը լավ քանդակագործ է, թե ժողովրդական է, ես իմ ինչա, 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 շատ լավ, ամենայն հարգանքով։ Հնարավոր է ինքը թույն գործեր ունի, բայց ախպեր Սևակի արձանը վատ արձան է։ Հեսա կասեմ, բայց խնդիրը որտեղ է։ Խնդիրը քանդակագործը չի։ Քանդակագործը արվեստագետն է, ում աշխատանքը կարող են հավանել կամ չհավանել, ընդունել կամ չընդունել։ Արվեստագետը տենց է պատկերացել, տենց է արել։ Մենք այստեղ քննադատելուց մի քիչ շատ ուրիշ տեղ ենք կպնում, քան բուն թեմային։ Մենք ընդհուպ մինչև վիրավորում ենք մարդկանց։ Օրինակ ես ձեզ ցույց տամ, իմ շատ լավ ավագ ընկերներից Խորեն Ամատունին տեղադրել էր իր քանդակը, որը նույն Լևոն Թոքմաջյանն է նվիրել նրան, շատ նման է Սևակի արձանին հանդեպ ունեցած մոտեցմանը, բայց սա արվեստ է, սա ես հավանել եմ, հա, հավանել եմ, բայց ընդհանուր առմամբ ինչ ճիշտն է ճիշտ, Սևակի մասով չէ։ Հիմա որտեղ է խնդիրը, մենք ինչը պիտի քննադատենք, օրինակ, նախ ոչ թե քանդակագործի հետ պիտի գործ ունենանք, այլ պատվիրատուների, որովհետև այդ քանդակագործը չի վերցրել, արձան քանդակել, բերել, ստիպել, որպեսզի դնեն այնտեղ։ Դիմել են իրան, ասել են Սևակը քանդակես, ասել է դե ես էս քանդակագործն եմ, իմ ձեռագիրը էսպիսինն է, բնական է էսպիսինը պիտի քանդակեմ։ Վերջ։ Հասկանում եք։ Այ այստեղ բանը այն է, խնդիրը նրանում է, թե ինչ հանձնաժողով է եղել, ովքեր են հավանություն տվել, որովհետև մինչև քանդակը քանդակ դառնալը հազար հատ փուլ կա։ Ինչ մրցույթ է եղել, եղել է արդյոք թե չի եղել, նրանք հենված են հատուկ նրա վրա, որ հենց Թոքմանջյանը անպայման մի հատ աշխատություն այնտեղ տեղադրել, ապրեք քանդակագործն 88 տարեկան, խնդրեմ։ Թե կարելի էր մրցույթ հայտարարել ու գուցե շատ երիտասարդներ նորովի ներկայացնեն Սևակին։ Թեկուզ ես ինքս, որպեսզի հասկանալի լինեմ, ես ինքս ստատիկ բաների կողմնակից չեմ։ Ես էլ եմ սիրում ինչ որ էքսպերիմենտալ մոտեցումներ եւ այլն, ստեղծագործական ինչ որ բան որպեսի լինի։ Ես էլ չեմ սիրում, երբ որ այսպես sense կիսանդրի ա լինում, հա, կամ sense մի հատ մի դիրքով ու վերջ։ Չէ, ես սիրում եմ, որ արձանի մեջ պիտի լինի դինամիկա, պիտի լինի նոր մոտեցում։ Միայն արձանի չէ, արվեստի ցանկացած գործի, կտավ կլինի, բանաստեղծություն կլինի, ինչ կլինի, ներկայացում կլինի։ Ես սիրում եմ, որ երբ որ արվեստագետը վրեն խաղացած ա լինում, հասկանում եք, ապրած ա լինում, խաղացած ա լինում, ասես որ մատով կպնես, ասես բան լինես։ Բայց այս պարագայում Սևակին պետք չէր էլի տենց այլանդակել, ես կարծում եմ։ Հիմի կամ ամեն դեպքում դա իմ կարծիքն է, բայց զանգակատան այդ տնօրեններին եմ հարցնում, դուք ինչ եք պատվիրել, դուք սա եք պատվիրել, դուք դա եք պատվիրել, ոնց է տեղի ունեցել այդ մրցույթը, ինչ գումարով է դա արվել, որովհետև գիտեք ինչ, զանգակատուն բոլորս ենք մեր հյուրերին տանում։ Ու ստացվում է, որ հիմա էլ պիտի տանենք մեր հյուրերին, մի հատ էլ կողքից արդարացնենք, թե ինչն ինչոց, հա։ Չի կարելի։ Մի արեք։ Առհասարակ վերջին շրջանում Հայաստանի Հանրապետությունում, հատկապես Երևանում այդ թվում, անճոռնի բաներ ա կատարվում, անճոռնի։ Արվեստից գլուխ ասենք, ուզում ես հասկանաս, էլի, ստեղծված կա ինչ-որ մի հատ խումբ, որը որ զբաղվելու է, նու ոչ թե զբաղվելու, այլ գնահատական է տալու աշխատանքին եւ օքեյ է տա, էլի, դրվի դա, թե չէ։ Այդ պարագայում այդ խումբն է դառնում պատասխանատուն։ Եվ դու չես կարող քանդակագործին բան ասես, պիտի այդ խմբին ասես, ով որ հենց պատվիրատուն ու վերահսկողն ու պատասխանատուն է։ Չնայած այս պարագայում պատվիրատուն ոնց հասկացա զանգակատունն է կամ երևի կառավարությունն է, չգիտեմ, անգամ դա չեմ հասցրել ճշտել։ Բայց մենք պիտի սկսենք տես բաները հասկանալ ու սլաքները այդ ուղղություններով ուղարկել։ Օրինակ ինձ վերջին շրջանում նույն Դուրյանի արձանը դուրս չի գալիս։ Չի եկել, չի գալիս ու դժվար էլ գա երբևէ։ Դա ինձ հիշեցնում է ինչ-որ քառատման բան։ Ես չգիտեմ իր հարազատներին դուր գալիս է թե չէ, բայց հարցը հարազատներն էլ չեն։ Առհասարակ նման մեծությունները ազգին են պատկանում։ Ազգին։ Ու երբ որ նրանց հիշատակը պահող ինչ-որ բան է տեղի ունենում, կլինի արձանի տեսքով, թե ինչի տեսքով, պետք է հաշվի առնել հասարակության տրամադրությունները։ Չի կարելի այդպես։ Այդ ինչ եք պատվիրել։ Ինչ եք պատվիրել։ Դա եք պատվիրել։ Եվ այստեղ ես իմ հարցը բավականին պարզ է երևի թե, հուսամ ես հռետորական հարցին այնուամենայնիվ պատասխանել կհնչի։ Եվ պետք չի արդարանալ։ Բացարձակ ոչ մեկին չենք խաչում պատին։ Մեկը ես, պետք չի արդարանալ, դե գիտեք 88 տարեկան մարդը, դե գիտեք ինքը սենց արվեստագետ է, դե գիտեք դուք կարող է լավ չեք նկատում ինչի մասն է, ամենը շատ լավ նկատում ենք, շատ լավ գիտենք, շատ լավ հասկանում ենք։ Եվ քանդակագործին ոչ մի բան չեմ ասում, մեկը ես։ Քանդակագործը տենց է պատկերացրել, տենց է արել։ Բայց պատվիրատուն դա է ցանկացել։ Իսկ ո՞վ է պատվիրատուն, մի հատ կարող ենք ճշտել, ով է պատվիրատուն։ Որևիցե միտեղ բոլորը ձեռ են առել։ Որևիցե միտեղ մի կողմից ձեռ են առել, մյուս կողմից պաշտպանվել են։ Որևիցե միտեղ գրած չի, պատվիրատուն ով է։ Մրցույթը ո՞նց է իրականացվել։ Ինչ առաջարկներ են եղել, որ ընտրվել է դա։ Ժողովուրդ, եկեք մի քիչ այդ բան վիճակից ելնենք, էլի։ Այդ ճկլասից իսկապես դուրս գանք, չի սազում արդեն։ Մեր հարցադրումները պետք է ճիշտ տեղեր ուղղված լինեն։ Մենք պիտի սկսենք հասկանալ ոնց է աշխատում ամեն ինչ։ Հիմա ասենք օրինակ, կարող ենք մայրիկի մասին բանաստեղծություն ա պետք, մրցույթ հայտարարվի։ Օրինակ, 10 հատ բանաստեղ մասնակցում է, բերում է բանաստեղծությունները, վերջ ընտրում ես մեկը։ Հիմա այդ մեկը հասարակությունը եթե քննադատի, չպիտի բանաստեղծին քննադատի, պիտի նրան քննադատի, որ պատվիրել էր ու այդ մեկն ա ընտրել։ Չէ՞։ Դե նույնն էլ էդ ա։ Նույնն էլ դա ա։ Հիմա գանք էս Կարմիր մայեկի պատմությանը։ Արա մի հատ հիստերիկացել են։ Վայ, Թուրքիան, Թուրքիայից բերին, Թուրքիայից տարան, Թուրքիան, թուրքը, որ մեկի գարդերոբը բացես, 90%-ը Թուրքիա է։ 90%, եթե ոչ 100։ Որովհետև բոլորս շատ լավ գիտենք, անգամ բուտիկներում Երևանի հիմնականում թուրքական պատենտն է։ Յա, էս ինչ մը, ու գիտեք ամենավատը որն է։ Կարմիր մահիկը ներկայացնում են բան, թուրքական։ Այստեղ մտ գրառում է արել, իսկապես ցնդելու բան։ Սա գալիս է մեր աշխարհ չճանաչելուց։ Մենք չենք ուզում ճանաչել, չենք ուզում անգամ ծանոթանալ։ Լավ, աշխարհում ինչ կա, չկա։ Եթե կարմիր մահիկը Թուրքիայի դրոշն է, ուրեմն կարմիր խաչը как минимум Կիլիկյան Հայաստանի դրոշն է։ Դե գնացեք աշխարհին ապացուցեք, որովհետև հա Կիլիկյան Հայաստանի դրոշը սպիտակ կտորի վրա կարմիր խաչ է եղել։ Դե գնացեք ապացուցեք, սա հայկական չի կարելի տենց։ Դա միջազգային կազմակերպությունն է, որը ավելի շատ գործում է, բնականաբար, Կարմիր մահիկը, որ միջազգային կազմակերպություն է այդ, ավելի շատ գործում է մուսուլմանական երկրներում, որովհետև այնտեղ խաչով չես ֆրֆռա։ Կարմիր խաչը գործում է ավելի շատ քրիստոնյա երկրներում, քրիստոնեական հավատք ունեցող երկրներում։ Սա է տարբերությունը։ Երկուսն էլ միջազգային կազմակերպություններ են, ամեն երկրում, մոտավորապես երևի հիմնականում, ամեն երկրում էլ այդ կազմակերպությունները դրած են։ Ադրբեջանում խի փակվեց կարմիր խաչը։ Ոնց մենք կարմիր մահիկ պիտի օգտագործենք։ Ընդ որում, այս մասով գրում են, մտել են մարդիկ։ Տեսեք, բանը, ինչա, մի հատ էջ կա, պարզաբանման նախարարություն, շատ խնդալի է։ Բանը, գերբով է, էլի։ Մարդիկ առանց նայելու ինչ է գրած, գերբով բան են դրել, գիտեն թե էդի հենց պաշտոնական պարզաբանում է։ Մի հատ էլ բոլորիս ինչ-որ բան են համոզում։ Որ դուք տեսնում եք ինչքան անուշադիր ենք, այդ անուշադրությունը նույնպես գնահատվում է, եթե դուք չգիտեք։ Չեք կարող օգտվել, միշտ շտապեք, առաջ մի ընկեք։ Պարտադիր չի։ Դա մոնիթորինգ է արվում։ Դրանով մեր, ասենք օրինակ, եթե մենք ինչ-որ մի երկրի հետ ուզում ենք հարաբերություն սկսենք, Մենք մոնիթորինգ ենք անում այդ երկրին, ժողովրդին, մենտալիտետը, պատկերացումները, այս կամ ամեն իրավիճակին համընդհանուր մոտեցումները, նույնը մեր հանդեպ։ Եվ այո, եթե ուզում եք իմանալ, այ հենց դրա համար էլ նաև ամեն մեկս 44-օրյա պատերազմի հետ կապված մեր մեղավորությունը ունենք։ Որովհետև ինչ պատահի կիսել ու տարածել ենք, ինչ պատահել է։ 5 տարի է նույն բանից խոսում ենք։ Ինչ ա նշանակում, մեկը գրել է, դա տեսեք այստեղ ասվում է, ասում եմ, ես ինչ ա գրած, պարզաբանման նախարարություն, բա նախարարն ով է, կարող եք ասել։ Նոր զոգում են ինչի մասն է խոսքը։ Հիմա պարզաբանում եղավ։ Լավ, այս ամեն ինչը մի կողմ։ Չնայած ես որ առաջի անգամ տեսա այդ հիստերիկ, այդ ով էր այդ էգը, հիստերիկ վիճակում սա, տեսեք, ոտքի ելեք ժողովուրդ, տվին Երևանը, տվին թուրքը Երևանում արդեն։ Սենց որ տեսա, միանգամից ես մի հատ ուրիշ բան հիշեցի նաև, հեսա մեջ բերեմ էլի։ Ես հասկացա, որ երևի մարդը այն վիճակում է, որ ինքնաթիռով հնարավոր չի եղել բերել, որովհետև ոչ ոք երկար ճանապարհը տրանսպորտով չի գա։ Չնայած այստեղ մի կարևոր բանի էլ է պետք ուշադրություն դարձնել։ Ուրեմն, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ում բերում են Ֆրանսիայից Հունաստան, Հունաստանից Թուրքիայով, Վրաստանով Հայաստան, մենք այդտեղ հիստերիկ անում ենք, էս ինչ եք անում, խի եք բերել, вообще այդ ավտոյով կանչեիք, մենք Կարմիր խաչով կգայինք կտանեինք, երևի ես եմ ուզում ասեն, չգիտեմ։ Բայց մի հատ եկեք հակառակը նայենք, դուք պատկերացնում եք, եթե թուրքերը, Թուրքիայի թուրքերը իրենց մեջ մեզնով հիվանդ լինեին այնքան, ինչքան մենք ենք իրանցով հիվանդ, ինչ էինք ստանալու։ Հունաստանից հենց այդ Հայաստանի քաղաքացին մտել, կարային հելնեին, ասեն, էս խի եք հայերին օգնում։ Հայ, եզդի ազգության, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Էս մեր թշնամի երկրին խի եք օգնում, հիվանդին հավարով ընդեղից հասցնում եք, պատկերացնում եք, ծնդաբանություն է։ Դրանք միջազգային կազմակերպություններ են, աշխատում են։ Այսինքն իրանք մեր հիվանդին բերում հասցնում են տեղ, մի բան էլ մենք ենք հիստերիկ անում, գժի դարա։ Ընդ որում, էլի, հա, էլի գալով այդտեղ։ Միանգամից հասկացա խոսքը ինչի մասին կարա լինի, ասի լավ, մը թերթեմ ուրիշները ինչ են գրում, ինչ չեն գրում։ Վայ, այ տեսեք, այ արդարացնում են, այ ես իմ ինչ։ Ուրեմն մի պատմություն հիշեցնեմ ձեզ բոլորիդ։ Հիշում եք, որ բանը, չեմ հիշում որ թվականին էր, մի տասնամյակ ու կես առաջ համարյա։ Բանը, Ադրիանո Չելենտանոյին բերում ենք Հայաստան, նա Հայաստանում համերգով հանդես կգա։ Ու սաղ ոգևորված են, ես մտքերով եմ։ Ասում եմ, դե, ես Չելենտանոյի մեծ երկրպագու եմ եղել, բայց ես նաև գիտեմ, որ Չելենտանոն չի տեղափոխվում երբեք ոչ նավով, ոչ ինքնաթիռով։ Այդ մարդը ֆոբիա ունի։ Ֆոբիա։ Հասկանում եք։ Հիմա ասում եմ, հայտարարում են մի հատ գումար։ Արա, ասում եմ, Չելենտանոն որ գա Հայաստան, դրա համար ինքը քիչ է շրջագայել աշխարհում։ Մեքենայով մենակ։ Ասում եմ, Չելենտանոն որ գա Հայաստան, մի 2-3 օր գալու է, մի 2-3 օր մնալու է, 2-3 օր գնալու։ Այսինքն ինքը 2 օրվա բան չէ, էլի ընդհանուր մի 10 օր կորցնում է։ Այդ 10 օրվա համար էս գումարն ա խի ուզելու։ Չեմ հավատում։ Սենց մտքերով եմ, մեկ էլ ցույց են տալիս, գնացինք դիմավորելու, օր ասում եմ, բայց ես գիտեմ, որ ինքնաթիռ չի նստում։ Հետո պարզվեց, որ նրա բանին են բերել, դուբլյորին են բերել, նմանակին են բերել։ Երբ որ այդ աղմուկը բարձրացավ, որ էսի Չելենտանոն չի, նմանակն է, դե իհարկե իմ խնդալն եկավ, ես մոտավորապես այդպես էլ կարայի պատկերացնել, բայց այստեղ նախ երկու բանի եկեք էլի ուշադրություն դարձնենք, որ մեկը, այո, կան մարդիկ, ովքեր ֆոբիաներ նույնպես ունեն, բացի այն, որ առողջությունը կարա թույլ չտա, որ ինքնաթիռ նստի, եւ երկրորդ, Այն ժամանակ խաբում էին, այդ տենց կոպիաներ էին բերում, բայց այդ փողերը լավ ուտում էին, որովհետև դուբլյուրի գումարը այնքան չի, ինչքան Չելենտանոյի գումարն է, չէ՞, բնականաբար, անգամ դրա 10%-ը հազիվ կանգնի։ Բայց գումարներն ինչ եղան։ Լավ, էս թողնենք, հետո դուրս էին եկել այդ նույն մարդիկ Ջեյլոյի համերգին էին անուն դնում, էլի, կամ Թուփակի համերգին եւ այլն։ Իրանք մի հատ Չելենտանո պիտի բերեին, են էլ դուբլյորին էին բերել։ Հիմի շատ լավ է, որ ձեռքիս տակ իմիջիայլոց իմ ընկերներից մեկի ընկերոջ բարեկամն է, ում որ բերել են ու այդտեղից նույնպես մանրամասներ գիտեմ, բայց Աշոտ Շավեշյանի գրառումը կկարդամ ձեզ համար։ Է որ Անտալիաներում հանգստանում եք, ապրանքը գնում եք, այդ ոչինչ, կարելի է։ Իսկ որ մարդու կյանք է փրկվում, թքած ունեք։ Լավ չի, ժողովուրդ ջան։ Սիրելի հայրենակիցներ, այժմ անցնեմ բուն թեմային, որին ցանկանում են քաղաքական երանգ տալ որոշ քաղաքական դիակներ։ Նրանց կողմից դա տգիտություն է, ուղղակի կասեմ ամոթ ձեզ։ Հիվանդը շատ ծանր վիճակում, սուր իշեմիկ ինսուլտով կաթված կոմայի մեջ, Ֆրանսիայից տեղափոխվել է Հունաստան, այնուհետև Թուրքիայով, Վրաստանով տեղափոխվել է Հայաստան։ Իմիջիայլոց հիվանդին տեղափոխող մեքենան միջազգային Կարմիր մահիկ, Կարմիր խաչ կազմակերպությանն է եղել։ Հիվանդը հորեղբորս թոռն է, Հայաստանի քաղաքացի, 42 տարեկան, 4 անչափահաս երեխաների հայր։ Արդեն կոմայի մեջ է 1 ամսից ավելի, շնչառական ապարատին է միացված։ Առողջական վիճակը թույլ չէր տալիս, որ օդային ճանապարհով կազմակերպվեր հարազատից տեղափոխումը Հայաստան։ Այժմ հիվանդը շատ ծանր վիճակում Սուրբ Գրիգոր բժշկական կենտրոնում բժիշկների հսկողության տակ է։ Շնորհակալություն եմ հայտնում Սուրբ Գրիգոր բժշկական կենտրոնի տնօրինությանը և ողջ բժշկական անձնակազմին, որոնք արագ, պրոֆեսիոնալ մեր հիվանդին ընդունեցին, որ այժմ գտնվում է վերակենդանացման բաժնում։ Շնորհակալություն եմ հայտնում Ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանին, որի օգնությամբ է կազմակերպվել հարազատից տեղափոխումը Հայաստան։ Դատապարտում եմ այս ցավալի թեման քաղաքական շահարկման թեմա դարձնելը Լարա Մուրադյանի կողմից։ Խնդրում եմ, ովքեր իրենց էջով տարածել են Լարա Մուրադյանի տեսանյութը, ջնջեք ձեր էջից, մի քաղաքականացեք և ձեզ կոռեկտ պահեք։ Պանիկա մի տարածեք մեր դժբախտության վրայով։ Եզդի ազգի զավակ, Ինքնիշխան Հայաստան կուսակցության անդամ, Եզդի ազգի մեծն զորավար Ջհանգիր աղայի ծոռ Աշոտ Շավեշյան։ Դե Ջհանգիր աղայի մասին երևի գիտեք, Սարդարապատի հերոսներից մեկը, եզդիական ջոկատի առաջնորդը։ Նրա ծոռն է, Աշոտ Շավեշյանը։ Այսինքն, մի մարդու ծոռը, ով Սարդարապատում թուրքերը սարսափել են Ջհանգիր աղայի անունը լսելուց։ Սարսափել, նա թուրքերի սարսափն է եղել։ Նա ձեն չի անում, որ կարմիր մահիկով են բերել։ Մի հատ Լարա Մուրադյան դուրս է եկել ու որոշել է, որ ինքը գնա գալիս են, տենց լիքը բան է հասկանում։ Կամ օրինակ, ասենք թե կարմիր մահիկը չէր, իսկապես հենց էլ թուրքական սկոռին էր, ինչ էր լինում։ Տեսեք, եթե երկրների միջև հարաբերություններ չկան դիվանագիտական, մեր ու Թուրքիայի միջև չկան, չէ՞, դեռևս նման հարաբերություններ, բայց Թուրքիայում հիմա լիքը հայեր են, չէ՞, ապրում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի հայեր, Թուրքիայում, այո։ Ու այդ մարդկանց հետ ինչ-որ բան կարա, չէ՞, պատահի։ Դուք վստահ եք, որ երբ որ այսպես եք ձեզ դրսևորում, դա օգուտ ա մեզ բոլորիս։ Ասենք Հայաստանում դուք ում եք փորձում պատմել, թե թուրքը մեզ թշնամի ա, թե չէ։ Ում եք փորձում պատմել։ Դուք Հայաստանից դուրս ձեզանից ինչ-որ բան ներկայացրած կաք, թե չկաք։ Իմիջիայլոց ես այստեղ Նարեկ Կիրակոսյանին էլ հանգիստ չեմ թողնի։ Ուրեմն, հույս ունեմ, որ նա կդիտի այս եթերը կամ գոնե կծանոթացնեն նրան։ Գրառում է արել Նարեկ Կիրակոսյանը։ Ես անկեղծ ինձ համար շատ զզվելի էր սա ընթերցելը, որովհետև գոնե Factor TV-ին փորձում եմ, չնայած շատ լավ հասկանալով նրանց բանը, բայց փորձում եմ դիտարկել որպես քիչ թե շատ համեմատած մյուս կանալների, նրանց կանալների, քիչ թե շատ օբյեկտիվություն երբեմն ժամանակ առ ժամանակ դրսևորում են։ Նարեկ Կիրակոսյան գրառում արել, լրացված։ Մի քանի ժամ է հայաստանյան տեղեկատվական դաշտը բառացիորեն պայթում է Երևանում թուրքական շտապօգնության մեքենայի առկայության մասին տեղեկությունից, մինչդեռ մինչ այս պահը չկա որևէ պաշտոնական պատշաճ պարզաբանում։ Եթե խոսքը մարդասիրական գործառույթի մասին է, ինչու դա առաջին իսկ պահից հստակ չի բացատրվում հասարակությանը։ Չգիտե՞ք արդյոք, թե Թուրքիայի և Ադրբեջանի հետ կապված ինչ զգայուն ընկալումներ կան հայաստանյան հասարակությունում։ Հենց այդ հանգամանքն էլ պարտադրում էր արագ, պարզ և հանգամանալից հաղորդակցություն։ Մտնում եմ առողջապահության նախարարության էջ, զրո տեղեկատվություն, կառավարության պաշտոնական էջեր, նույնը, տեղեկատվական ՊՈԱԿ, հաղորդակցության ստորաբաժանումներ, մամուլի ծառայություններ գոյություն ունեն, բայց չեն աշխատում։ Մինչ այս պահը միակ արձագանքը ու սենց տոնով բան ա գրած։ Նարեկ ջան, մի հատ էս գրելուց առաջ լավ կլիներ շունչ քաշեիր։ Առհասարակ, որպես մի փոքր ավագ քեզանից, արի մի բան ասեմ։ Եթե կան հարցեր, որտեղ չես հասկանում ոնց քեզ դրսևորեմ, 10 վայրկյան մտքիդ մեջ մինչև 10-ը հաշվի։ Հնարավոր է հաշվես վերջացնես ու հասկանաս, որ ոչինչ պետք չի անել։ Հիմի տես, հերթով գամ քո գրածը, ամբողջը չկարդամ, առաջի երկու-երեք պարբերությունները ես քեզ բացատրեմ։ Ասես մի քանի ժամ է հայաստանյան տեղեկատվական դաշտը բառացիորեն պայթում է Երևանում թուրքական շտապօգնության մեքենայի առկայության մասին տեղեկատվությունից, մինչդեռ մինչ այս պահը չկա որևէ պաշտոնական պատշաճ պարզաբանում։ Հիմա ես սա քեզ պատմեմ։ Նախ, Հայաստանի Հանրապետությունում տեղեկատվական դաշտ գոյություն չունի բառացիորեն։ Դու տեղյակ չես։ Տեղյակ չես, որ չունի տեղեկատվական դաշտ, չկա Հայաստանում տեղեկատվական դաշտ։ Ну, կան որոշ ծիլեր, բան, բայց ընդհանուր առմամբ չկա։ Եվ շատ լավ կանես քո գործընկերոջը, գնաս հարցնես քո գործընկերներին, թե իսկ ինչու՞մն է խնդիրը, որ Հայաստանի քաղաքացիները մեզ չեն դիտարկում որպես տեղեկատվական դաշտի ներկայացուցիչներ։ Դուք տեղեկություն չեք հաղորդում, որովհետև եթե դուք տեղեկություն հաղորդող լինեք, եթե դուք մի փոքր կիրթ լինեք, գրագետ լինեք, գոնե ձեր գործի մեջ, մի հատ կմտնեիք հասկանալու, եթե կիսալուսին ա, ապա դա անպայման Թուրքիայինն ա։ Այս կարծրատիպերից կփորձեիք ձեզ ազատել, սա մեկ։ Երկրորդ, պայթեցնողը դուք եք։ Դուք եք հիստերիկ անիմաստ բան եք պայթեցրել։ Կներեք, ձեր ամեն անիմաստ պայթացրած նյութերի վրա մեկը ինձ համար տհաճ ա տեսնել, որ ամեն ձեր կողմից այսօրվա հայաստանյան ձեր ասած տեղեկատվական դաշտի կողքից սպրդած ամեն մի տեսակ ապուշությանը ստիպված պաշտոնական պատասխան ա հետևում։ Դուք մինչև հիմա տեղյակ չեք եղել, որ ժամանակ առ ժամանակ Կարմիր մահիկ Հայաստան մտել է։ Մի հատ փորձի մտնես քրքրի ուսումնասիրես, տեսնես առհասարակ դա առաջին ու միակ դեպքն է, թե միշտ էլ եղել է նման դեպքեր։ Իհարկե, դրանք արտառոց առանձին վերցած դեպքեր են ու այնպես չի, որ սենց վզվզալ են գնում գալիս են։ Բայց մի հատ էլ ուսումնասիրի, էլի ապեր։ Դու ուսումնասիրի։ Այսինքն դուք ուզում եք անգրագետի պես նստեք, ոնց պատկերացնում եք, տենց շպրտեք դաշտ, պա, դու այնտեղ էլ դուրս գան, պաշտոնապես փորձեն հերքեն կամ չէ։ Դուք այսպես եք պատկերացնում լրագրությունը։ Ձեր նմանների երեսից շատ շատերը չեն ցանկանում լրագրող դառնալ։ Շատ շատերը որպես մասնագիտություն այլևս չեն ուզում ընտրել դա, որովհետև հասկանում են, որ իրենք, չգիտեմ, այսպիսինն է լրագրությունը, դա տհաճ է։ Ուրեմն հասարակությունը իրենց աշխատանքը չի հարգի։ Ինչ պատշաճ պարզաբանում։ Դուք ով եք, որ այսինքն դուք, բա, եթե պարզաբանման կարիք ա եղել այս նյութին, բա խի եք ինքնագլուխ բաներ լցրել դաշտ։ Բա մի հատ պարզաբանեք, թե ինչ ուզել գրել եք, հիմա էլ դե պարզաբանենք։ Չհասկացանք։ Սենց ա աշխատում։ Դա կոչվում է լրատվական դաշտ։ Ընդ որում, տեսեք ինչ նա հետաքրքիր։ Եթե խոսքը մարդասիրական գործառույթի մասին է, ինչու դա առաջին իսկ պահից հստակ չի բացատրվում հասարակությանը։ Չգիտեք արդյոք, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ կապված ինչ զգայուն ընկալումներ կան հայաստանյան հասարակությունում։ Դուք գիտեք, շատ լավ է, եթե գիտեք։ Փաստորեն դուք գիտեք, որ կան նման զգայուն բաներ, ընկալումներ։ Եվ այո, դա նորմալ է, որ կա։ Իսկ արժե այդ զգայուն ընկալումների վրա բան, կապիկ լամիշ լինել։ Արժե այդ զգայուն ընկալումների վրա քյանդրբազ խաղալ։ Դուք չեք հասկացել, որ այ հենց էդ է պատճառը, որ ժողովուրդը չի հարգում ձեզ որպես լրագրողներ, եւ այո, հենց դրա համար, որ դուք հասկանալով այդ զգայուն թեմաները, ժողովրդի քթից մեռել եք բերելով, առանց ճշտելու ապուշություններ հրապարակելով։ Ընդ որում գիտակցված փաստորեն պարզվում է։ Այսինքն դուք քաքը ուտեք, պատասխանատվությունը ով կրի։ Դուք ձեր գործին պատասխանատվությամբ չեք կարողանում վերաբերվեք, պետք է այլոք դուրս գան, բավարարեն ձեր ապուշությունները, որպեսզի հանկարծ դուք անկապ հեշություններ չհրապարակեք։ Իսկ ձեր գործընկերուհին, այդ Լարա Մուրադյանը, երբ որ տեսել էր, այդ ինչի էր միանգամից որոշել, որ չգիտեմ ինչ ա տեղի ունեցել, ինչի։ Դա լրագրող ա։ Կամ կներեք, եթե կարմիր մահիկը մտնում ա մի երկրից մյուս երկիր, սիրենաները միացած գնում ա։ Ասում ես, եթե խոսքը մարդասիրական գործառույթի մասն է, ինչու դա առաջինից, բայց հստակ չի բացատրվում հասարակությանը։ Այսինքն, դուք մինչև հիմա չգիտեք, որ կարմիր մահիկը կամ կարմիր խաչը, եթե սիրենաներով գնում են, դա մարդասիրական գործառույթի մասին ա։ Ի տանգ էր մտել բանով, կիսալուսինով Հայաստան։ Մտել էր շտապ օգնության մեքենա։ Բնականաբար, դա մարդասիրական գործառույթի մասին ա ապեր։ Մի հատ բացում ես, ծանոթանում ես, օրինակ, Կարմիր խաչի գործառույթը ո՞րն ա։ Ես հասկանում եմ, որ Կարմիր խաչը որոշների ընկալմամբ մինչև այսօր, քանի որ Դաշնակցության որջն ա ու խայտառակ են արել Հայաստանի Հանրապետության աշխարհով մեկ, դրան ինչ որ մի օր անպայման կանդրադառնանք։ Եվ գուցե դա ձեզ համար արդեն նորմալ ա ընկալվում ու կարծում եք, թե Կարմիր խաչը կարա նաև այլ գործառույթներով էլ զբաղվի, բայց առհասարակ դա պետության թիկունքն ա լինում, հասկանում եք։ Նա այնքան կարևոր բան ա, ցավոք մեր հասարակությունը շատ բաներից տեղյակ չի, թե իրականում դա ինչ կազմակերպություն ա։ Հիմա Նարեկ Կիրակոսյանը հանկարծ զարմացել ա, ասում ա, եթե խոսքը մարդասիրական գործառույթի մասին է, ինչու դա առաջին իսկ պահից հստակ չի բացատրվում հասարակությանը։ Բա կարմիր մահիկը կամ կարմիր խաչը ուրիշ ինչ գործառույթի մաս, օրինակ դու ինչ գործառույթ գիտես, նաև որի մասին կարող է լինել դա։ Մի հատ կասես, Նարեկ ջան։ Մի հատ ասա, մենք էլ իմանանք։ Ցնդելու բան ա այ մարդը։ Սա մեր լրագրությունն ա։ Սա մեր լրագրությունն ա։ Ու բնականաբար հիստերիկացել են։ Վայ, հայաստանյան տեղեկատվական դաշտը բառացիորեն պայթում է։ Այդքան դամբուլ մի եղեք, մի ինքնապայթվեք։ Մենք ինչ անենք։ Մենք ինչ, պիտի ձեզի պաշտոնական դուրս գար նախարարը առողջապահության հենց այդ սահմանը հատելուց մի 10 րոպե առաջ, ասես ժողովուրդ, հեսա մի հատ կիսալուսինով Կարմիր խաչ միջազգային կազմակերպության, Կարմիր մահիկ կազմակերպության մեքենան հատելու է սահմանը, եթե նրան կտեսնեք Հայաստանի Հանրապետությունում եւ հատկապես Երևանի փողոցներում, խնդրում ենք չհիստերիկանաք, որովհետեւ դա մարդասիրական գործառույթի մասին է, հա։ Սենց եք պատկերացրել։ Նախապես զգուշացնելը, ո՞նց եք պատկերացրել, մի հատ մոտավորապես ձևը ասեք, մենք էլ ջոկենք։ Կարող է մարդ ես, վաղը մյուս օր ես գնում եմ առողջապահության նախարար եմ դառնում։ Մի հատ տեսնեմ, դուք ոնց եք պատկերացնում, որ ձեր սրտով գլխանց իմանամ անեմ, հանկարծ թարզբան չանեմ, այ մարդ խայտառակ լինեմ։ Գժի դար արա։ Բան եք, տեսեք, գնացեք պարզաբանեք ձեր համար։ Բա որ չեք պարզաբանել, խեք հիստերիկացել, խեք պայթվել, բան, քո բառերն եմ ասում, ինչի՞ է բառացիորեն պայթել։ Էս էր ասեցը։ Իրանք մեզ գցել են առհասարակ ձեր գործառույթը ուղիղ մեր տրամադրությունների վրա է ազդում։ Դուք պայթել եք, մեզ գցել եք հազար տեսակ տարակուսանքների ու բան վիճակի մեջ, մի հատ էլ դուք եք կանգնել բան մունատ զունատ անում։ Է քեզ բան։ Բա, կասկածները, բա, բացատրությունն էլ եղել է, նայեք, ամենաուժեղը, Նարեկ ջան։ Ես որ ասում եմ Նարեկ, հիմա ես չեմ ուզում անձնավորել, ես բոլորիդ եմ ասում։ Բա հիմա էլ պաշտոնական բացատրությունը կա։ Ինչի՞ չես դրել էջում այդ։ Ես որ այն գլխաց դրած լինեին, դու էլ տենց էջիդ մեջ տարածելու ես, կամ ձեր լրատվականները դրա մասին անպայման ասելու են։ Դուք գիտեք ինչքան կարևոր բաներ չեք պատմել այս ժողովրդին։ Ու ինչքան ապուշություններ եք պատմել այս ժողովրդին։ Հիմարություններ, ախմախություններ։ Դնելու, բա ինչի դրած չի։ Մի քանի տեղ դրած է, բայց գիտեք ոնց։ Հա, բա ոնց։ Նայեք հələ ինչ են մեզ խաբում, ֆռռցնում են Ֆրանսիայից 4000 կիլոմետր համարյա այդքան սենց եկել, հա։ Տղերք, ամեն ամառ, հատկապես ամառները, տուրիստական սեզոնի ամենաակտիվ սեզոնն է, չէ՞։ Եվրոպայից Հայաստան եւ Հայաստանից Եվրոպա բազմաթիվ հայեր, օտարերկրացիներ իրենց մեքենաներով մի քանի հազար կիլոմետր գնում եւ գալիս են, դա բարդ բան չի։ Սա մեկ։ Երկրորդ, սա պաշտոնական բացատրությունն է, որ այս մարդը այս հիվանդությունը ունի, որի ժամանակ ինքնաթիռ չեն նստացնում։ Ինչի այդ մարդը պիտի հավելյալ, շատ ավելի թանկ վճարի, եթե կարող էր ինքնաթիռով գալ։ Ըստ ձեզ, եկեք միասին մտածենք։ Հա, այս սաղ էսի թուրքերի պահանջով այսպես Մամա ջան, մամա ջան։ Սա մեր լրատվությունն է։ Սրանք մեզ 5 տարի է, պատերազմից հետո հատկապես մեզ լուսաբանում են։ Դրա համար էլ սաղս հիստերիկ ենք դառել։ Մեկը իրար բարև տալուց արդեն կռիվ ենք անում։ Չենք կարողանում հակառակ կարծիքներ լսել, բան, չենք կարողանում։ Կռիվ ենք անում սաղս իրար հետ։ Հիստերիկացրել են, գցել են վրա։ Բա հիմա այս գրառումը, Նարեկ ջան, 228 լայք, 112 մեկնաբանություն, 13 հրապարակում։ Հիմա պաշտոնականը կա, խնդրում եմ, տեղադրի քո էջում։ Չէ, ուրեմն դու դա դիտավորյալ ես արել։ Եվ այս գրառումդ նույնպես դիտավորյալ է։ Ահա, Արտեմ Վիրաբյան, Գնել ջան, մի քանի շաբաթ առաջ էլ մեր ընդհանուր ընկերն եկավ։ Այո, այս անգամ Գերմանիայից։ Չէ, Գերմանիան մի քիչ մոտիկ է, մի 500 կիլոմետրի տարբերություն կա Ֆրանսիայի հետ կապված, Արտեմ ջան։ Ես էլի եմ կրկնում, ժողովուրդ։ Այսինքն, թուրքերի համար պիտի նորմալ լինի, որ Կարմիր Մահիկ միջազգային կազմակերպությունը շտապ օգնությունով իր գնում է Հունաստանի սահմանից վերցնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, բերում Վրաստանով մտցնում է Հայաստան, հիմա կասեմ ինչու Վրաստանով Հայաստան, բայց պիտի աննորմալ լինի մեզ համար, որ մեր հիվանդին բերել բարով խերով տեղ են հասցրել, բայց այն որ էդի Կարմիր Մահիկն ա բերել, հետ արեք, չենք ուզում ախպեր, պիտի սահմանից հետ տայինք երևի։ Ասենք, այ, մենք Թուրքիայի հետ չունենք հարաբերություններ դիվանագիտական։ Ես բան եմ ասում, եթե այնտեղ մեր Հայաստանի, իսկ Թուրքիայում ապրող շատ Հայաստանի քաղաքացիներ կան, եթե այդ քաղաքացիներից որևէ մեկի հետ մի բան է պատահում, շատ կարող է եկեղեցին իր կապերը օգտագործելով փորձի օգտակար լինել, եթե շատ ուզի, եթե չէ, չէ։ Էն էլ նես չի էլի, նստած սպասում է, որ օգնի։ Լավ, հələ էս թազին չգիտեմ, բայց Աթեշյանը աղբոր պես էլի, չէ։ Նրան ճանաչել եմ։ Ոնց եք պատկերացնում, ոնց պիտի լինի։ Բաքոյանը կարողացել է իր կապերը օգտագործելով օգտակար լինի։ Արժե մերձի ասել, թե չէ։ Եկեք չասենք։ Եկեք չասենք։ Չնայած ամեն մեկիցս, բոլորիցս, առնվազն մի հոգի տան անդամ կլինի, ընկեր կլինի, ընտանիքից կլինի, արտերկրում է։ Աստված չանի, որ հանկարծ նույն պահը եկավ։ Ինչ եք անելու, ասել եք, չէ, այս կիսալուսինով, մի հատ կբացես, Նարեկ ջան, հələ մի հատ առաջարկում եմ, բացի աշխարհի երկրների դրոշները, ես քեզ բան եմ ասում, առնվազն 30%-ի վրա կիսալուսին գոյություն ունի, ապեր։ Իսկ ինչ վերաբերում է ինչի է Վրաստանով եկել, որովհետև մեծ ավտոները հայկական համարներով Թուրքիա չեն կարող գնան, թուրքական համարներով Հայաստան։ Լегковойներով կարակ է, սովորական սեդաններով, բանով, ջիպով, այդ 4 տեղանի մեքենաներով, կարծեմ 6 տեղանիով էլ կարող եք։ Կարող եք, բայց եթե բանա, ուն데 քաշը բանը հաշվեն առում։ Հիմա Հայաստանի մեկ բանով, համարներով մեքենայով ես կարող եմ գնալ Թուրքիա գալ։ Ինձ ոչ մի բան չի լինելու։ Ու քանի որ ինձ ոչ մի բան չի լինելու, ընդ որում հիմա մենակ չէ, միշտ։ Ու քանի որ ոչ մի բան չի լինելու, բնականաբար թուրքն էլ իր համարներով կարա գա Հայաստան գնա։ Որովհետև ցանկացած բան փոխադարձության սկզբունքի վրա է աշխատում։ Մեծ մեքենաները չի կարելի։ Այսինքն, օրինակ, մեր պարի խմբերին երբ որ տանում էինք Բուլղարիա, Թուրքիայով էինք դե գնում, Վրաստան, Թուրքիա, Բուլղարիա։ Մենք վրացական ավտոբուսը բերում էինք այստեղ, վրացական համարներով։ Մեր երեխեքը շատ նորմալ իրանց հայկական անձնագրերով նստում էին։ Իմիջիայլոց 20 դոլար էր Թուրքիայի հետ վիզան ստանալը, թուղթ էր մի հատ A4 ֆորմատ։ Գնում էինք Վրաստանով, մտնում էինք Թուրքիայով, գնում էինք Բուլղարիա, բուլղարական վիզայով, հետ էինք գալիս նորից բան, Հայաստան։ Ինչ, այնտեղ պիտի ելնեին քարերով հարձակվեին մեր վրա, բան, երևի, հա, որ նորմալ թշնամությունը բան լինի, ասենք, սա տեղը լինի, էլի։ Տեսեք, ցանկացած բան փոխադարձության վրա է, եւ եթե մենք հակված ենք նրան, որ ոչ թե փորձենք գնահատականներ գտնել, ճանապարհներ գտնել, նույն ցեղասպանության հարցը ճիշտ լուծում տալու, չէ, չենք կարա, չէ, մենք այդ հարցի հետ անընդհատ ապրենք, պիտի մենք գտնենք այդ լուծումները, ու միակողմանի չէ, դա պիտի լինի բոլորի կողմից ընդունելի։ Հա։ Եւ այլն, եւ այլն։ Եթե մենք չենք գնում այս տարբերակները, ուրեմն մենք ասում ենք ու փոխադարձությունը չենք ակնկալում, ապա մենք ասում ենք, որ մենք թշնամություն ենք անում եւ փոխադարձություն ենք պահանջում։ Այսինքն պիտի դա փոխադարձաբար լինի։ Չես կարող դու միակողմանի տես թշնամություն անել, այն մյուսը մի օր չասի, վատ ես արել կանի։ Չէ՞։ Իհարկե տրամադրությունները ամենատարբեր են, ամենատարբեր։ Բայց միշտ իմացեք, ոչ Թուրքիան է վեր կենալու գնա մի ուրիշ տեղ քարտեզի վրա, ոչ Հայաստանն է վեր կենալու գնա մի ուրիշ տեղ քարտեզի վրա։ Այստեղից հետևություն, մենք պիտի սկսենք սովորել համատեղ ապրել այս վայրում։ Գոնե դե Թուրքիան մի քիչ մեծ երկիր է ու շատ սահմաններ ունի ուրիշ երկրների հետ։ Գոնե այս հարավում, այս կողմում այդպես։ Ինչպես կսովորենք ապրել։ Շփվելով, խոսելով, գտնելով եզրեր ճիշտ։ Մեր բարկությունը ներկայացնելով, ինչու ենք մենք բարկացած։ Մեր անհանդուրժողականությունը ներկայացնելով, թե ինչու մենք կարող ենք լինել անհանդուրժող։ Հասկացնելով դա։ Ոչ թե անհանդուրժող խաղալով, այլ հասկացնելով, որ ես այստեղ թուրք չեմ կարող չլինել անհանդուրժող։ Իսկ Թուրքիայում տեղյակ են ինչու ենք մենք անհանդուրժող։ Տեղյակ չեն։ Ապա եւ մեր թշնամությունը հարատև դարձնելու շահարկող կողմեր կան արտաքին, դրսից։ Դրսից, ովքեր ցանկանում են կառավարել մեր թշնամությունը ու մեր թշնամությունը դարձնելով անկառավարելի, իրենք կառավարեն դա։ Թե չէ, էս ինչ է։ Մեր հիվանդին բերում հասցնում ենտեղ, մենք էլ հիստերիկացել ենք, մի հատ էլ անում ենք դնում, թե ինչի ժամանակ ինչ ենք պարզաբանել։ Էլ ինչ պիտի պարզաբանեն նախապես, որ հանկարծ դուք հիստերիկի պես ուրիշ բաներ չխոսաք։ Ցնդելու բան է, ցնդելու բան։ Բայց բոլորը հստակ գիտակցում են, որ մենք թշնամի ենք, ախպեր։ Անգամ ամենավատը էս բազարի մեջ գիտեք որն է։ Որ մենք թշնամություն անելու ձևն էլ չենք ճկել։ Նայեք, ինչ է անում Թուրքիան։ Ասում ախպեր ջան, հա թշնամի ենք, թշնամի չենք։ Մի հատ էժան բաժակ ունեմ, կգաս առնես։ Հա ոչինչ, դե թշնամի, դե արի։ Թշնամի ենք, թշնամի չենք, լավ ծովափ ունեմ, կուզես արի հանգստացի էժանով։ Ես էլ քո դեմ ես բաժակով կոֆեն էլ ջուրն էլ կբերեմ, կտանեմ։ Դու արի փող ծախսի իմ երկրում։ Տեսեք ոնց է թշնամություն անում։ Սաղ թշնամիներին բերում իր երկրում փող ծախսել է տալիս։ Հետո ստացվում է, որ մեկ էլ արա Թուրքիան փաստորեն սենց հարուստ երկիր է։ Մեկ էլ նայում ենք, որ եթե մենք շատ ուզենանք Թուրքիայի հետ պատերազմել, դա ժամեր կարա տևի, որովհետև մենք չունենք այդքան ֆինանսական հնարավորություն նրա հետ պատերազմելու։ Որովհետև մենք, երբ փոխանակ մեր ներքին տուրիզմը զարգացնենք, մեր մշակութային կոթողները բան անենք, մաքրենք, վերականգնենք, վերանորոգենք, տուրիստական ուղղություններ բերենք Հայաստան, ինքներս զբաղված ենք այնտեղ գնալով։ Վերջ։ Ես դատապարտում եմ այնտեղ գնալը, ոչ։ Բայց Հայաստանում տեսեք ինչքան բան ա, չէ՞, Արևմտյան Հայաստան եկեք գնանք։ Գնացեք։ Թուրքիա եք գնում, ապեր։ Ու փող եք ծախսում։ Ու մարդիկ հարստանում են։ Ձեր մեջ այդ կարոտը սերմանելով փող են աշխատում։ Այդ կարոտի մասին պրոպագանդելով, դա դարձնելով մոդայիկ, նորաձև, փող են աշխատում ձեր վրա, ապեր։ Որից օգտվում է նաև քո ամենօրյա ասածը թշնամին, չէ, քո ասած չէ, իր քո հետ աշխատած։ Հեսա կլինեն մի քանի հատ կապիկ, կլինեն, ա, գնել ասում է թուրքի հետ պիտի ախպերություն անենք։ Տենց են, չէ՞, մտածում, բանա, վիկլուչացելով է մոտները։ Այ, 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 այ։ Մենք չենք սովորել։ Մենք այսքան 5000 տարի է գոյություն ունենք, կանք, մեր գոյության առաջի օրվանից սկսած պատերազմով սկսել ենք Հայկ Նահապետով, մինչև հիմա, բայց մենք չենք սովորել թշնամություն անել, մենք չենք սովորել հասկանալ ինչա պատերազմը, ոչ մի բան էլ չենք սովորել։ Դա հենց մեր վատ կողմն է։ Մենք զգացմունքներով, բաներով գնում ենք տես։ Մենք դա չենք վերածում մատերիալի, հասկանանք, այս մատերիալի հետ ոնց ենք վարվում։ Ունենք սա, ունենք սա, ունենք սա, ոնց ենք վարվում։ Ու մեր թշնամիները գիտեն մեր զգացմունքայնության մասին։ Վերջ։ Գիտեն, ու իրանք մատերիալիզացնում են դա։ Ահա, մեր թշնամի հայերը ունեն սա, ունեն սա, ունեն սա, ոնց ենք վարվում։ Այն ժամանակին այդ ձեր ասած դպրոցներն ու մանկապարտեզը որ լիներ, ճանապարհները լինեին, այդ բերդ ամրոց եկեղեցիները, որոնք որ չուլանացված են, այո, եւ քարուքանդ եղած, որոնք այսօրվա կառավարությունը փորձում է կառուցի, ընդ որում ենթակառուցվածքները դեպի այդ ամրոցներ տանող նույնպես փորձում է կառուցի։ Իսկ մենք աշխարհին ինչով ենք ներկայանում։ Տանանա նինանա նինանա տանանա տին տանանա նինանա, վերցնում ենք քրդերից, մրդերից, ես իմ չգիտեմ, ղազախներից, ուզբեկներից, ինչ կա, չկա, հայերեն բառերը դնում ենք, տակը ցավը տանը եմ, ախպեր ջան, բան, վсё, գնաց ախպեր ջան, էսի հին հայկական ավանդական երգ է։ Սա կոչվում է մշակութաբանական ցեղասպանություն, օգտագործելով մեր բանը, զգացմունքայնությունը, որ մենք կարանք դրա տակ սենց ելնենք, մեր տգիտությունը, մեր թշնամությունը եւ այլն եւ այլն։ Պրիմիտիվ հասարակ մաթեմատիկա, ընդ որում դեգրադացված եղել է։ Այ ես մեր բակի հետ կապված գրառումը որ գրել եմ, իզուր չեմ գրել։ Դե մեր բակի սաղ դերասաններն էլ հարգում եմ, սիրում եմ։ Նու գոնե մեծ մասին։ Ֆիլմը, այո, շատ հետաքրքիր էր 90-ականներին նայել, խնդալու էր։ Դե ժամանցային ֆիլմ էր։ Բայց 2024, 25, 26 թվերին դա ցույց տալու բանը հանրային հեռուստատեսությամբ բացարձակ ոչ, դա աղբ է հանրայինի համար։ Կարող են այլ հեռուստատեսություններ ցույց տալ, Խնդրեմ, մասնավոր հեռուստատեսություններ են, եթե ուզում են դա ցույց տան, թող դա ցույց տան։ Բայց հանրայինը չպիտի մտնի այդ դաշտ։ Պիտի վաղը նայի ինքը։ Մենք բոլորը, մեզանից շատերը մի քիչ առաջ ենք գնացել։ Մենք արդեն սկսել ենք հասկանալ, թե մեզ ինչ է պետք։ Բայց միևնույնն է, դեռ չենք սկսել հասկանալ, թե մեզ վաղը ինչ է պետք լինելու ու այսօր դրա վրա աշխատել։ Բոլոր ոլորտներում է այդպես։ Բոլոր, բացի ոլորտները, մեր շփումներում էլ է այդպես։ Մենք խոսում ենք այսօր, երեկ այսօր, երեկ այսօր, երեկ այսօր։ Որովհետեւ մեկը չենք խոսում վաղը, մյուս օրը։ Ու ամեն ինչում էլ այդպես ենք։ Այդ դրա համար էլ չենք ցանկանում տեսնել աշխարհը որտեղ է, ինչ է անում, ինչով է զբաղված։ Այդ դրա համար էլ Գերմանիան, որը հարձակվում էր Սովետական Միության վրա, ամենաշատը տուժեց Ուկրաինան, այսօրվա դրությամբ Գերմանիան Ուկրաինային պաշտպանում է Ռուսաստանի դեմ։ Ոչ մի ուկրաինացի չի ասում, մեր իմ պապերին գերմանացիներն են սպանել, հիմա նրանցից դուք նրանց հետ ձեր գործերը լավացնում եք, փոխանակ մեր եղբայր ռուսների հետ։ Ոչ մեկ sense բաներ չի խոսում։ Որովհետև աշխարհը տենց է, ինքը տրանսֆորմացվում է միշտ։ Չկան հավերժական թշնամիներ, չկան հավերժական բարեկամներ։ Դուք գիտեք ինչ, երկրորդ համաշխարհայինին ցեղասպանական դրսևորումներ չեն եղել։ Բայց փորձեք թեքվեք հələ բան, դեպի Չինաստան, 20 միլիոն զոհ, միլիոն ու կես եք ասում, 20 միլիոն։ Ցեղասպանվել։ Հենց ցեղասպանվել։ Ոչ թե պատերազմել, զոհվել, ցեղասպանվել։ Չինաստան, Ճապոնիա։ Մտ նայեք, մենք պարփակվել ենք մեր մեջ, գիտենք աշխարհում մենք ենք։ Ոնց կլինի, ոնց թուրքական շտապ-օգնությունը Հայաստանի քաղաքացի ա բերել, տեղ հասցրել, փրկել, ոնց թասիբ չունե կարա, մեռնեի կարա, հա։ Пиздец։ Հա, Արտեմ ջան, ստեղ բան էր տալիս, կարող ուզում ես եթերի մտնես հետս։ Արի։ Դու ինչ ես ասում, ախպեր ջան։ Կաս մեջն ես։ Հա։ Դե ողջույն։ Ձեները լսեցինք բացի քո ձենից։ Գնել։ Հա։ Այս ողջույն եղբայր։ Ողջույն, էկրանը չի բացվում։ Սա փորձեմ։ Դու ինձ տենում ես։ Է, դու Չէ, քեզ ես քեզ չեմ տենում։ Ասուտակ մուտակ, հա, տունը։ Տան Չէ, լուսավոր սենյակում եմ նստած։ Ես շատ գալի մի տեսակ։ Տուն ես, կուխնայում նստած եմ, խոհանոցում, զալը նստած տելևիզոր եմ նայում։ Դա Վիկ մի քիչ իջացնես, Վիկա, իջացա մի քիչ։ Ոնց ես գնել ջան։ Նորմալ։ Չլինի այդ հուշակոթողների հետ կապված որոշեցինք մտնես մի երկու բան ասես։ Այ ապրես։ Մասնագիտականն է արդեն խոսում։ Մեր լավ ընկերն է Ժորժ ջան, Արտեմ Վիրաբյան, ով այդ մասից մի քիչ շատ բան գիտի։ Հա, Գոհարն ասում է բոլոր երկուսից էլ տեսնում են։ Ես էլ քեզ չեմ տենում, ճիշտ ասած գնել, բայց ոչինչ։ Հիմա այս կամերան է, կամերա ֆրացրի հակառակ։ Լավ։ Հատա մի երկու բան, մշակութային կոթողների հետ կապված ինչ աշխատանքներ են գնում, հսկայական աշխատանքներ են գնում, հսկայական, չէ՞։ Գնել ջան, այս վերջի մի տարվա մեջ այս թվով արդեն չեմ էլ կարող ասեմ, քանի հոգևոր ու աշխարհի կառույցներ ա վերանորոգվում այս տարվա մեջ, ամրոցներ, բերդեր, եկեղեցիներ ու պլյուս այդ եկեղեցիները տանող կոմունիկացիոն ճանապարհները։ Ես գիտես, կուզեի այն տղայի հետ բան անեի մի հատ, հաղորդմանը հյուր կանչեի, է։ Այդ Հարություն Վանյանին խորհուրդ եմ կանչես, Գնել ջան։ հուշարձանների պաշտպանության կոմիտեի նախագահն է, ինքը ստույգ թվերով Հենց սրա մասին է խոսքը, հենց սրա մասին։ Ինքը ստույգ թվերով, ծրագրի ժամկետներով, ամեն ինչով կներկայացնի, թե քանի պատմամշակութային կոթող է նորոգվում։ Լսի, Արտեմ ջան, ամեն դեպքում մի հատ բան ասեմ, քանի այս թեմայից ենք խոսում, դեռ մի 5-10 րոպե ենք երևի խոսալու, էլի, որպես շատ եթերը բան չլինի, հետո կկազմակերպենք ավելի նորմալ եթեր կանենք, էլի, պատրաստված, որովհետև ես իմպրովիզով սկսես մի տեսակ։ Բայց, Արտեմ ջան, ամեն դեպքում Ձեր հետ կտրվում։ Սուտանոն ասում է, Գնալ ձեր հետ չի լսվում։ Չի լսվում։ Կտրվում է ձեր հետ։ Դե, քո հեռախոսից է կամ կապերից։ Երևի կապերից ավելի շատ։ Մի օր կարող ենք պայմանավորվենք գնել, ընդհանուր եթեր մտնենք, այս թեմայի մասին մանրամասն ավելի խոսանք։ Հա, այդ մեսենջերով կպայմանավորվենք, Արտեմ ջան, դու մի հատ պարոն Ադամյանի հետ երկու բառ խոսա, նրա հետաքրքրվածություն է այդ թեմայով լուսաբանման մասով որքանով է հետաքրքրված, իմ եթերները սիրով պատրաստ եմ, հատուկ առ հատուկ ներկայացնեմ, թե անդոք հնարավոր գնամ հասնել։ Բայց, Արտեմ ջան, մի հատ սենց բան, քանի այս թեմայով ենք խոսում։ Ես պիտի, արես ինչ որ մեջ ոնց գնաս։ Կանա, ես պիտի խնդրեմ, որ Աշոտ Երկաթ ամրոցը որ կա։ Հա, շանսը գնում էին մի րոպե գնամ կապս թե ոնց որ ավելի լավ է։ Կապս թե ոնց որ ավելի լավ է, ստեից խոսանք։ Լավ։ Այնտեղ գնում էին աշխատանքներ, չէ՞, հակին բան էին արել, հնեաբաններն էին աշխատում եւ այլն։ Հա, այնտեղ էլ մեծ ծավալի աշխատանքներ ա տարվել։ Ախպեր, բայց այս վերջին անգամը ես որ գնացի, եթե անկեղծ լինեմ, մի երկու ամիս առաջ, շատ նեղված եմ։ Նախ մենք ինչ աշխատանքների տոկում եղավ դրա մասին ոչ մի հրապարակում չտեսանք։ Այնտեղ այդպես մի տեսակ եւ այլն, այդ կտորները, գածված, կոտրված կտորները, մի անկյուն լցած, ով ուզի կարա վերցնի տանի երևի։ Հետո դեպի ամրոց բարձրացող այդ աստիճանները, չգիտես ինչի կպած չեն ուզում սարքեն։ Այդ վերջին անգամ ես որ դուրս էինք գալիս մենք արդեն ամրոցից, ռուս ընտանիք էին ոնց որ սլավոնական ամեն դեպքում արտաքինով ու ռուսախոս, բանա, երեխաների հետ, լուրջ եմ ասում, ես վախեցա, ես այս երեխեքը կընկնեն ցած։ Հասել եմ, օգնել եմ, սես մի ձև իրանց բանը մանե, որպեսզի գան ամրոց, հետո ոնց են իջել, չգիտեմ, դե չէի կարա նստել սպասել երբ են իջնել։ Հա։ Ես ուզում եմ ասեմ, այդ այդ աստիճանների հատուկ դեպի բարի բարձրացումը Ալո, լսում եմ։ Հա։ Մի հատ կճշտեմ, կհասկանամ ինչն է խնդիրը։ Հա։ Բայց շատ ուրախացել եմ, օրինակ, որ Կապտավանքը հիմնանորոգվում է։ Դա դրախտավայր է։ Ու հույս ունեմ ենթակառուցվածք կկառուցվի։ Հիմա նույն Շամշադինի տարածքում գնել։ Վարագավանքն է նորոգվում, այնտեղ աշխատանքներ տարվում։ Որը։ Վարագավանքում։ Հա։ Նոր Վարագավանքը շատ մեծ մասշտաբի գործ չի, բայց արվում է ահագին աշխատանքներ։ Չէ, սենց չլինի։ Էսի պիտի բան անեմ։ Արտեմ ջան, արի փակենք եթերը։ Հետո կպայմանավորվենք նորմալ պայմաններով, նորմալ եթեր կանենք, բայց մի հատ մեսենջերով եթերից հետո կապով լինենք, լավ։ Եղավ Գնել ջան, լավ։ Մեր հետևորդներին էլ խոստանանք, որ մի հատ տենց սիրուն մշակութային լավ եթեր անպայման առաջիկայում կանենք, ինչու չէ, պարոն Վանյանին էլ ներգրավենք։ Ես կուզեմ, օրինակ, դուրս գամ, սա խաթաթ կլուսաբանեմ, խնդիր չկա բացարձակ։ Մենակ թե Լավ, Գնել ինֆորմացիան հասանելի ձեռքի տակ լինի։ Ամեն, привет, մերսի շատ։ Հաջողություն։